Դպրոցաշինությունը Հայաստանի մարզերում 2006-2016 թվականներին Հանրապետության 10 մարզպետարաններին դպրոցաշինական ծրագրեր իրականացնելու նպատակով պետական բյուջեից հատկացվել է 32 միլիարդ 486 միլիոն 107 հազար դրամ, 10 տարվա ընթացքում 9 միլիարդ 763 միլիոն 803 հազար դրամն էլ հատկացվել է նախկինում քաղաքաշինության նախարարությանը, այսօր արդեն քաղաքաշինության պետական կոմիտեին դպրոցների մասնակի կամ ամբողջական կառուցման նպատակով կոմիտեին հատկացված այս գումարում չեն ներառվել վերանորոգված, հիմնանորոգված, վերակառուցված եւ արդիականացված դպրոցների, այդ թվում նախագծման ծախսերը։ Կրթության եւ գիտության նախարարության կրթական տեխնոլոգիաների ազգային կենտրոնի տվյալներով 2016-2017 ուսումնական տարում մարզային դպրոցների թիվը 1176-ն է, իսկ մարզպետարաններից ստացված տեղեկատվության համաձայն պետական բյուջեից ամենաշատ գումարը հատկացվել է 123 դպրոց ունեցող Արմավիր մարզին, 7 միլիարդ 97 միլիոն 677 հազար դրամ, իսկ ամենաքիչը Լոռու մարզին՝ 1 միլիարդ 350 միլիոն 967 հազար դրամ, որտեղ դպրոցների թիվը 167-ն է։ Չնայած հատկացված միջոցներին 10 մարզերում դպրոցների կեսից ավելին 542-ը դեռ վերանորոգման կարիք ունի։ Ամենավատ վիճակում Շիրակի մարզն է, որտեղ 169 դպրոցից 95-ի դրությունն անմխիթար է, երկրորդը Գեղարքունիքը, վերանորոգման կարիք ունի 93 դպրոց, Գեղարքունիքը Նիկի մարզում 126 դպրոց կա, այդ ցանկում վերջին տեղը զբաղեցնում է Վայոց ձորի մարզը, որտեղ 51 դպրոցից վերանորոգման կարիք ունի 15-ը։ Ամենաշատ գումար ստացած Արմավիրի մարզում վերանորոգման իր հերթին սպասում է 54 դպրոց։ Թեև կառավարությունը որդեգրել է տարածքային համաչափ զարգացումը, սակայն վիճակագրական տվյալները այդ մասին չեն վկայում։ Ըստ կրթական տեխնոլոգիաների ազգային կենտրոնի Լոռու մարզում ավելի շատ աշակերտ է սովորում, քան ամենաշատ գումար ստացած Արմավիրի մարզում։ Լոռիում աշակերտների ընդհանուր թիվը 60,626 է, իսկ Արմավիրում 23,237։ Այդ թիվը ավելի պակաս է, քան ամենավատ վիճակում գտնվող Շիրակի մարզում, որտեղ սովորում է 29,581 աշակերտ։ Ավելի քան 1 տարի ուսումնասիրել ենք 10 մարզերի դպրոցաշինական ծրագրերը, որոնք փուլային տարբերակով են իրականացվել, արձանագրել ենք բազմաթիվ թերություններ, հատկապես մարզպետարանների պատվերով իրականացված շինարարական ծրագրերում, թերի անորակ աշխատանքներ, չհիմնավոր ծախսեր եւ այլն։ Օրինակ, պետական բյուջեից մոտ 142 միլիոն դրամ էր հատկացվել Եղեգնաձորի թիվ 1 հիմնական դպրոցի վերանորոգման համար։ Վերանորոգված դպրոցը մի քանի տարի շահագործելուց հետո առաջ է քաշվել նոր դպրոց կառուցելու հարցը, քանի որ այն սողանքային գոտում է եւ վտանգ է սպառնում աշակերտների եւ ուսուցչական կազմի կյանքի եւ առողջության համար։ Այժմ Հայաստանի տարածքային զարգացման հիմնադրամի միջոցներով կառուցվում է նոր շենք։ Մեր ուսումնասիրությունների արդյունքը եղավ այն, որ քաղաքաշինության պետական կոմիտեն որոշեց դպրոցներում այլևս երկարատև վերանորոգման աշխատանքներ չիրականացնել, դրանք ավարտել ոչ թե 5-ից 9 տարիների ընթացքում, այլ առավելագույնը 3։